2014 թվականին հիմնադրված ինովացիոն լուծումների եւ տեխնոլոգիաների կենտրոնն արդեն մի քանի ամիս է այլ հասց է ունի։ Երևանի պետական համալսարանում գտնվող տեղեկատվական տեխնոլոգիաների այս կենտրոնն իր ուսերին է վերցրել ոլորտով հետաքրքրված ուսանողներին կրթելու, դասախոսներին էլ վերապատրաստելու պատասխանատվությունը։ Կենտրոնի ծրագրերը 3 կրթական ստարտափերի եւ թիմերի հետաշխատանք ու հետազոտական ուղղվածություն ունեն։ Researcher, հետազոտական ուղղությունը քիչ թե շատ ամենանորն է, հա, որ ուղղությամբ զբաղվում ենք, դա երկու հիմնական ծրագրեր ենք մշակել դրա համար, մեկը ISTC Joint Research Grant-ն է, դա ինձ ենթադրում է հետազոտական գրանտեր $6,000-ին համարժեք, հա, դրամային չափով, մեկ տարվա համար, ինչ-որ հետազոտական խմբի կամ անհատի աշխատանքի համար։ Իհարկե, բոլոր այդ հետազոտությունները պետք է լինեն ISTC-ին և IBM-ին հետաքրքիր ուղղվածությունների մեջ, հա, գիտության։ Մյուսը դա ISTC Research Travel Grant-ն է, որը հնարավորություն ենք տալու տեղի հետազոտողներին գնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ և այնտեղի իրենց գործընկեր համալսարաններում անցկացնել մի քանի շաբաթ, նրանց հետ աշխատել փորձի փոխանակում։ Այս ծրագրերին կարող են դիմել Հայաստանի բուհերի ուսանողները և գիտահետազոտական կենտրոնների աշխատակիցները։ Տարիքային սահմանափակում չկա պարտադիր պայման է։ Թիմում պետք է երիտասարդ գիտնական լինի։ Մրցույթը հայտարարվել է 2 ամիս առաջ, հաղթողներին կընտրեն այս ամսվա վերջ։ Մրցույթը շարունակական է լինելու։ Դռներից այն կողմ էլ ստարտափերն են։ Բոլոր ծախսերը նրանց համար հոգված այստեղ։ Եվ ինչպես նաև մենք հնարավորություն ենք տալիս, տարբեր միջոցառումներ են կազմակերպում, որտեղ նրանք հնարավորություն են ունենում ֆինանսավորում ձեռք բերել իրենց ծրագրերը իրականացնելու համար, հա, որպես օրինակ դեկտեմբերին տեղի ունեցավ STEP-ը, որը ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի, հա, կողմից է կազմակերպվում, եւ ISTC Accelerator-ի 3 ստարտափեր մասնակցեցին, որոնց 2-ը հաղթեցին եւ ստացան համապատասխանաբար ֆինանսներ։ Այս սենյակում տեղ կա նաեւ ՏՏ ոլորտի այլ ընկերությունների համար, ի տարբերություն ստարտափերի, նրանք աշխատել են վճարովի հիմունքներով։ Մասնագիտությամբ տնտեսագետ Վիկտորիան սոցցանցերից մեկում տեսել է կենտրոնի տարածած հայտարարությունն ու եկել այդ հետքով։ Ասում է, չի փոշմանել, Social Bridge ստարտափից է, սկսնակ ընկերությունն իրականացնում է մեդիադաշտի եւ Facebook սոցցանցի առցանց մոնիթորինգ։ Ձեզ հնարավորություն է թույլ տալի, դուք բանալի բարերի միջոցով կարողանաք գտնել ձեր ցանկացած հոդվածը եւ լրատվական միջոցներում, իսկ Facebook-ում ձեր ցանկացած հրապարակում, ինչպես ձեր, այնպես էլ ձեր մրցակիցների մասին, այնուհետեւ նույնիսկ վերլուծության գործիքները դրամադրում, այսինքն Rumors Monitoring-ում դուք հավաքագրեք ձեր բանալի բարերը եւ դուրս գան այն հոդվածները, դուք կարող եք նաև վերլուծություն իրականացնել այդ հոդվածների վերաբերյալ։ Համաշխարհային բանկի եւ կառավարության ֆինանսավորմամբ կառուցված կենտրոնը համագործակցում է հանրապետության 9 բուհերի հետ։ Այս տարիներին վերապատրաստվել է 100 դասախոս, սովորել 1500 ուսանող։ IBM ինովացիոն լուծումների եւ տեխնոլոգիաների կենտրոնի կրթական կոմպոնենտի ղեկավար Ռուզաննա Սաֆարյանն ասում է, չնայած մեծ մոտիվացիային, այդուամենայնիվ կրթական պրոցեսը դժվար է առաջ գնում։ Տիմորդները դժվարություն ունեն անգլերենի հետ։ Նախատեսում են նմանատիպ ծրագրեր իրականացնել նաեւ մարզերում։ Արդեն մեր դասախոսների եւ ուսանողների ակտիվության շնորհիվ Երևանի պետական համալսարանը եւ ամերիկյան համալսարանը հնարավորություն ստացան ներառվել IBM-յան հատուկ համագործակցության բուհերի ցանկում եւ իրենք հնարավորություն ունենան իրենց անհատական պորտալը ունենալու, որտեղ իրենց ուսանողները եւ դասախոսները օգտվում են ամբողջ նյութերից, կրթական եւ ինչպես նաեւ անվճար ստանում են ծրագրային ապահովում։ Այս տարի ծրագրեր կմշակվեն նաև ավարտածների համար։ Վանուհի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։